Պարոն Մելքոնյան, ինչի հետևանք է, որ հենց իմանում են ձեզ է մակագրվել գործը, հնչեղ, ասում են կալանք է լինելու։ Նմանաբնույթ հարցեր լրագրողները տալիս էին դատավոր Մասիս Մելքոնյանին շուրջ կես տարի առաջ։ Այդ ժամանակ նրա որոշումներով դեռ չէին կալանավորվել Բագրատ, Միքայել եւ Արշակ սրբազանները, փաստաբան Ալեքսանդր Կոչուբաևը եւ այլք։ Եթե ձեզ պետք է կալանքի որոշում, սեղմեք Մասիս Մելքոնյան։ Կարծում եմ մեր հասարակության մեջ որևէ մեկի մոտ կասկած չի մնացել, որ եթե գործը մակագրվել է Մասիս Մելքոնյանին, ապա ելքը կանխորոշված է։ Մասիս Մելքոնյան, մի հրաշալի դատավոր, որ այդ դատարանից տեղ չի գնում։ Իսկ ով է իրականում Երևան քաղաքի առաջին ատյանի ընդհանուր իրավասության քրեական դատարանի դատավոր Մասիս Մելքոնյանը։ Մասիս Մելքոնյանի նախաձեռնած եւ շարունակական բնույթ կրող Նարդու ուշամրցաշարը։ Մասիս Մելքոնյանը 1999-ին ավարտել է ներքին գործերի նախարարության բարձրագույն դպրոցը, ստացել է իրավագետի որակավորում։ Այնուհետև սկսել է աշխատանքային գործունեությունը նույն համակարգում, ավագ տեսուչից հասնելով քննչական բաժանմունքի պետի պաշտոնին։ 2010-ից 2018-ին իրականացրել է մասնավոր, իսկ 2019-ից 2023-ին փաստաբանական գործունեություն։ Ցավալի է այն հանգամանքը, որ գործով դժողով ճանաչված անձնավորությունը Մեսրոպյան ազգանունով լրագրողի հարցերին պատասխանելով հայտնում է, որ այս ամենում մեղավոր են գործող իշխանությունները։ Քավլիցի ես չեմ փորձում պաշտպանել գործող իշխանություններին կամ չգործող կամ նախկին իշխանություններին, իմ առաքելությունը դա չէ։ Դատավորի կենսագրության մեջ սակայն մի տեղեկություն ներառված չէ։ Նա զբաղվել է կուսակցական գործունեությամբ։ 2021-ի արտահերթ խորհրդանական ընտրություններին նա Արամ Սարգսյանի ղեկավարած Հանրապետություն կուսակցության 14-րդ համարն էր։ Մինչև դատավորի պաշտոնին առաջադրվելը նա նաև Սահմանադրական բարեփոխումների խորհրդի անդամ էր։ Կուսակցության քաղաքական խորհրդի անդամ Մասիս Մելքոնյանն էլ կարծում է, որ մեր սահմանադրությունը իր բոլոր փոփոխված տարբերակներով եղել է ընդհանրապես քաղաքական փաստաթուղթ առանց օրենքի գերակայության։ Իսկ եթե չկա օրենքի եւ իրավունքի գերակայություն, ապա ցանկացած քաղաքական փոփոխություն առաջին հերթին բերելու է սահմանադրության փոփոխության։ Մելքոնյանը դատավորը ընտրվեց արագացված կարգով եւ նշանակվեց իրավունքի ուժով։ Բարձրագույն դատական խորհրդի կողմից նախագահի որոշման պատճառաբանությունները չընդունելու բերումով 2023-ին Բարձրագույն դատական խորհուրդը ղեկավարում էր Մարդու իրավունքների նախկին պաշտպան Կարեն Անդրեասյանը։ Ձեզ մեղադրում են իշխանական Թող մեղադրեն, ոչինչ։ Իշխանափոխությունից հետո հայտարարված դատաիրավական բարեփոխումների եւ վեթինգի խոստումների ֆոնին Մասիս Մելքոնյանի օրինակը խոսուն է։ Նախկին ոստիկան, նախկին կուսակցական, որը դատավորի պատմուճանը հագավ ոչ թե հանրապետության նախագահի ստորագրությամբ, այլ ԲԴԽ-ի կամքով, իրավունքի ուժով։ Արդյոք սա էր անկախ դատարանի այն տեսլականը, որի մասին տարիներ շարունակ խոսում է գործող իշխանությունը, թե համակարգին պարզապես պետք են ամենազբաղված, բայց կանխատեսելի որոշումներ կայացնող դատավորներ։